Բարև ձեզ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Այսօր կլրանա 44-օրյա պատերազմի առաջին դարին։ Դեղի ունեցած է Արեմեդյան Հայաստանի Հայկական լեգիոն մեդալներու հանձնման արարողությունը։ Նյու Յորքի մեջ կայացել է Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարներու հանդիպումը։ Ռուսաստանի Թաշնութեն Հայաստանի Հանրապետություն հասած է Արցախի համար նախատեսված մարդասիրական օգնություն թերող ինքնաթիրը։ Սևձովի արեղձվածը, Համշենը և Համշենցիները։ Արեմեդյան Հայաստանի Բորդասարին նմանվող ևս 12 հայտնագործություններ կսպասվի։ Ոսկե ծիրան միջազգային կինոփառատոնը կհյուրընկալ է հեղինակավոր կինոփառատոններու հաղթած ֆիլմեր։ Աջակցինք Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսությանը։ Այսօր սեպտեմբերի 27-ին կլրանա Արցախի թեմ Ադրբեջանի սանցազերծած պատերազմի առաջին դարին։ Մեկ տարի առաջ հարևան Ադրբեջանը ոտնահարելով ու գոպտորեն խախտելով մարդու իրավունքները և իրավական նորմերը, սկսավան հավասար ու անարդար պատերազմի մա Արցախի տարածքին խաղաղ բնակչության թեմ։ Անհավասար պատերազմի զոհթարցան հազարավոր հայորդիներ, նույնքան զինծառայողներ թարցան հաշմանդամ։ Հայաստանի Հանրապետության մեջ այսօր ժամը 11-ին հայտարարված է լրության վարկյան։ Արեմեդյան Հայաստանը հայտնելով իր վշտակցությունը հայ ժողովրդին, խիստորեն գթադաբարդի Ադրբեջանին այս հակամարտկային գործողության համար և գոչ կուղե աշխարհի առաջացել մարդկությանը թադաբարդելու և պատասխանատվության ենթարկելու Ադրբեջանի հանցագործ ղեկավարության։ Արեմեդյան Հայաստանի Երևանյան Կրասենյագին մեջ տեղի ունեցավ Արեմեդյան Հայաստանի լեգիոն մեդալներու հանձնման արարողություն։ Նախագահ Արմեն Աղափարամյանը հանդիսավոր պայմաններով հյուրերու ներկայությամբ մեդալները հանձնեց Արցախյան ազատամարտի մասնագետներ Հայգարան Մնացականյանին, արվեստի վաստակավոր կորձիչ և Արցախյան ազատամարտի մասնագետ Գագիկ Կինոսյանին, Վիգեն Աբրահամյանին և Ռազմիկ Մադարյանին։ Մեդալները հանձնել է ետքմեր պատվավոր հյուրերը իրենց երախտիկի խոսքը ուղեցին նախագահ Արմեն Աղափարամյանին և պատմեցին թերվակներ իրենց անցած մարտական ուղի մասին։ ԵԱՀԿ Մինսկի խումբի համանախագահներու մասնակցությամբ Նյու Յորքի մեջ ՄԱԳ-ի գլխավոր ասամբլեայի 76-րդ նստաշրջանի շրջանագին գայացել է Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարներ Արարատ Միրզոյանի և Ջեյհուն Բայրամովի հանդիպումը։ Համանախագահները Միրզոյանի և Բայրամովի հետ ունեցել են նաև առանցին հանդիպումներ։ Հանդիպումներուն մասնակցած է նաև ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Գասպերշիկը։ Համանախագահներն ու արտգործնախարարները հայտարարության համաձայն քննարկած են Հայաստանի և Ադրբեջանի միջև չլուծված հարցերու լայն շրջանակ։ Միջնորդներն առաջարկած են իրավիճակի դեսկալացիային ուղղված հադուկ միջոցառումներ և հնարավոր հետագա քայլեր։ Միջնորդները գողջուն են արտգործնախարարներու առաջին հանդիպումը 2020 թվականի նոյեմբերին ի վեր։ Ռուսաստանեն Երևանի օդանավակայան ժամանածի Արցախի բնակիչներու համար հումանիտար փեր տեղափոխող ռուսական ինքնաթիրը։ Մարդասիրական օգնությունը գազմագերված է հայկական և ռուսական բարեկորձական հիմնադրամներու համադեղ չանքերով։ Իլ 76 ինքնաթիրը Հայաստան փերած է մի քանի տոննա մարդասիրական օգնություն, հիմնականը հագուստ, կոշիկ, ինչպես նաև մանկական և տարբեր կենցաղային ապրանքներ։ Մարդասիրական նախաձեռնությունը իրականացված է Մերսի բարեկորձական հիմնադրամներու ասոցիացիայի և ռուսական դոկտոր Լիզա բարեկորձական հիմնադրամի գոմե։ Հիմնադրամն իր հերթին բժշկական սարքավորումներ և բարականեր փոխանցած է Արցախի փոխհաստատություններու համար։ Եթե ասենք, որ Համշենը Սևձովի ամենաառեղձվածային շրջաններն մեկն է, կգարձեն, որ չենք չափազանցներ։ Ինչ է իրականության Համշենը կամ Համշենը, ովքեր են այս Համշենցիները, հայ են, ինչպես անոնք կսահմանեն իրենց ինքնությունը, որն է Համշենցի ինքնությունը, որոնք են Համշենական մշակույթի դարբերագիջ առանձնահատկությունները, կան նմանություններ հայկական մշակույթի հետ։ Համշենցիներու նկատմամբ հետաքրքրությունը վերջին 20 տարվա ընթացքին ավելացած է թուրքական հասարակության մեջ։ Մույս կողմը Հայաստանն ու Սփյուռքը վաղուց կսպավին Համշենցիներով, կգադարվի ուսումնասիրություններ և հոտվածներ կդպագրվի։ Ըստ պատմապաններու, Համշենի հայ բնակչության իսլամացում են ետք Համշենցիներն ոմանք լքեցին Համշենը, այսօրվա Ռիզենահանքի Չամլեհեմշին, Հեմշին և Չայելի Քավարները և հաստատվեցան Հոպայի և Փորչկայի շրջանները, իսկ մույսները շարունակեցին մնալ այն տարածքներուն մեջ, որտեղ գաբրեին։ Նույն ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Արեմեդյան Հայաստանի ուրվանահանքի մեջ գտնվող Բորդասարեն ետք, որը հնագիտության աշխարհի ամենամեծ հայտնագործությունն է և լույս կսփռե մարդկության 12,000 տարվա պատմության վրա։ Բեղումներ կգադարվի նույն տարածաշրջանին ևս 12 քարե փլուրներ կոչվող վայրերուն մեջ։
Բորդասարի մեջ հայտնաբերված հնագիտական գդածոները լույս կսփռեն մարդկության պատմության ամենահին շրջաններեն մեկի վրա, եւ այն միայնակը չէ։ Արեմադյան Հայաստանը կշարունակե իր նորարական աշխատանքը նեոլիթյան տարաշրջանի լուսապանման ուղղությամբ։ Այս հայտնագործությունները, որոնք նման են Բորդասարին, աշխարի վրա քոյություն ունեցող ցանկ և սոցիալական համայնքներու առաջին օրինակներն են։ 100 քառակուսի կիլոմետր տարածքին մեջ կշարունակվին հնագիտական բեղումները, որտեղ կգտնվին Բորդասարը եւ 7 նման վայրեր։ Բորդասար եւ Կարահան փլուրը հիմնական գայանները կլան։ Միջանկյալ գայանները գլա այնպիսի տարածքներ, ինչպիսին են Սեֆերթեպեն, Թաշլեթեպեն եւ Այանլար փլուրը։ Կարահան փլուրը այցելուներու համար նախատեսված է փածվել 2022 թվականին։ Երևանի Ոսկե Ծիրան միջազգային կինոփառատոնը, համագործակցելով Հայաստանի Հանրապետության մեջ արտասահմանյան դեսպանություններու, հիբադոսներու եւ միջազգային գազմագերբություններու հետ, Հայաստանի մեջ կներկայացնի դարբեր հեղինակավոր կինոփառատոններու հաղթած մրցանակներու արժանացած ֆիլմեր։ Փառատոնը հյուրընկալ է Զյուրի անդամներ մրցանակագիր պրոդյուսեր Ֆրանսուա Տարդեմարին, Նանդի Three Continents փառատոնի հիմնադիր Ֆիլիպ Ժալաթոյին եւ ֆրանսիացի արվեստագետ, գրաֆիկ դիզայներ Կանի եւ Ոսկե Ծիրանի բաստարներու հեղինակ Վահրամ Մուրադյանին։ Վարպետության դասընթաց կվարե Պիեր Սայմոն Կուդմանը, որը կարճամետրաժ ֆիլմերու ռեժիսոր է եւ ֆրանսիական Լավանսյոն Սինեմա ամսագիրի փոխմփակիրն է եւ մասնակիցացված է գինոքննադատությամբ Ասպարեզին։ Լրագրողներու հետ հանդիպմանը Ոսկե Ծիրանի հիմնադիր Սուսաննա Հարությունյանը շնորհակալություն հայտնեց բոլոր աջակիցներուն դարիներ շարունակ իրենց կողքին ելնելու համար։ Անընդգծեց, որ այդ աջակցությունը կարևոր է կինոփառատոնի գայացման գործին։ Հարգելի հայրենագիտներ, Արեմադյան Հայաստանի Պետական Հերուստանգերությունը կշարունակե իր հայաբահպանական եւ հայրենաճանաչողական առաքելությունը։ Մեր աշխատանքի յուր օրինակ կնահատականն է Ցեր Գոմես ստացված հաղորդակրությունները։ Այս տարիներու ընթացքին մեր հերուստանգերությունը ցկտած է հաղորդել բացչած լրատվություն, անդրադառնալ աշխարհով սփռված մեր դարակիր հայրենագիտներուն եւ ներկայացնել մեր հայրենիքը։ Այս դժվարին աշխատանքը նոր մակարդակի հասցնելու համար ձեր բոլորի աջակցության գարիքն ունենք։ Արեմադյան Հայաստանի Պետական Հերուստանգերությունը յուրաքանչյուրիդ կողքին է եւ կշարունակե լալ մեր հայրենիքի չմարող ցայնը։ Միասին կարող ենք ավելին։ Այսօրվա համար նախատեսած ենք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Հայրիկ Մարությանյան անսամբլի գդարողությամբ Բուրմադիգին է գերես տեղաձակորդությունը։ Բուրմադիգին է գերե ույ ույ յաղա, շարե շապի կակերե ույ յաղա, շարե շապի կակերե ույ յաղա, կարմիր գդակ դրերե ույ ույ յաղա, կարմիր գդակ դրերե ույ ույ յաղա, քրտան լաչակ ծհքերե ույ յաղա, քրտան Դեսալովական ողջական դարբերակը ներկայացված է Արեմադյան Հայաստանի Պետական Հերուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։